Նախորդ տարվան, իսկ Գերմանիայի խորհրդանում գտնվող հայոց ցեղասպանության բանաձևը նախորդային կրկին բուրըն քննարկումների թեմա դարձավ։ Քվեարկությունը, սակայն, հետաձգվեց մինչև ապրիլի 24-ը։ Իշխող քրիստոնյա դեմոկրատական միություն, քրիստոնյա սոցիալական միություն կոալիցիայի ներկայացուցիչները նախընտրեցին չվտանգել Թուրքիայի հետ փախստականների հարցով բանակցային գործընթացը։ Կանաչների կուսակցությունը առաջարկեց բանաձևը քվեարկության դնել փախստականների հարցով հաջորդ ամիս կայանալիք Թուրքիայի Եվրամիություն գագաթաժողովից հետո։ Կողմերը համաձայնության եկան վերամշակել և քննարկման դնել մեկ միասնական բանաձև, որը կպարունակի 3 հիմնադրույթներ. Հստակ հայտարարել, որ 1915 թվականի դեպքերը ցեղասպանություն են, ընդունել Գերմանիայի պատմական մեղսակցությունը, նպաստել հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը։ Կանաչների կուսակցության համանախագահ օրինագծի հեղինակներից Ջեմ Օզդեմիրը դժգոհություն է հայտնել իշխող կոալիցիայի Էրդողանին չբարկացնելու դիրքորոշման վերաբերյալ։ Օրերս ակոս պարբերականին տված հարցազրույցում Օզդեմիրը նշել էր, որ խորհրդանի կուսակցություններն ու պատգամավորները մեծամասամբ աջակցում են իրենց բանաձևին, սակայն երբ առաջ է գալիս միջպետական հարաբերությունների հարցը, բանաձևը հայտնվում է փակուղում։ Բանաձևի համահեղինակ ազգությամբ թուրք Օզդեմիրը ընդգծել է, որ իրենց բարձրացրած հարցը քաղաքական լինելուց բացի ավելի շատ խղճի հարց է։ Բունդեստագը 2005 թվականին արդեն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող որոշում, չօգտագործելով սակայն ցեղասպանություն եզրույթը։ 2015 թվականի մարտին, երբ այս հարցը կրկին խորհրդանի օրակարգում էր, խորհրդանի նախագահ Նոբերտ Լամերտը հայտարարել էր, որ առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում Օսմանյան կայսրությունում ողջ աշխարհի աչքի առաջ տեղի ունեցածը ցեղասպանություն էր։ Նա նշել էր, որ դա 20-րդ դարի վերջին ցեղասպանությունը չէր։ Գերմանիայի նախագահ Յոախիմ Գաուկը ևս հայոց ցեղասպանության 100-ամյակի նվիրված հիշատակի արարողության ժամանակ օգտագործել էր ցեղասպանություն եզրույթը։